Կոնֆետներ։ Որտե՞ղ են պատրաստվել առաջին կոնֆետները։ Չինաստանում, Հնդկաստանում, Եգիպտոսում։ Առաջին կոնֆետները ի հայտ են եկել Եգիպտոսում և պատրաստվում էին կաշտանից և մեղրից։ Արևելքում շաքարի բացակայության պատճառով կոնֆետ պատրաստում էին նշից և թզից։ Ո՞ր հայտնի կոնֆետներից ստացան տիեզերքում ռուս տիեզերագնացները 1995 թվականին։ Կիթ Կաթ, Սնիկերս, Չուպա Չուպս։ Ճիշտ պատասխանն է Չուպա Չուպս։ Կոնֆետների փաթեթավորման համար թուղթը առաջին անգամ ստեղծվել է 1872 թվականին։ Ո՞վ է եղել հեղինակը։ Թոմաս Էդիսոնը, Ուիլյամ Ադիսը, Հովհաննես Ադամյանը։ Ճիշտ պատասխանն է Թոմաս Էդիսոնը։ Շվեյցարիայում և Գերմանիայում ամենահայտնի կոնֆետը պրալինեն է։ Կոնֆետների այս տեսակը ստեղծել է Ժան Հեաուսը։ Ո՞ր թվականին են դրանք ստեղծվել։ 1660 թվականին, 1663 թվականին, 1665 թվականին։ Ճիշտ պատասխանն է 1663 թվականին։ Ո՞րն է եղել ԽՍՀՄ-ի ամենահայտնի կոնֆետը։ Բելոչկա, Կրասնի մակ, Թռչնի կաթ։ Ճիշտ պատասխանն է Թռչնի կաթ։